Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ամենայն հայոց կաթողիկոսը Մասաչոտնի թեմի առաջնորդի պաշտոնից ազատել է Գերաշնորհ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանին։ Սակայն դատարան է դիմել Արման Վոլոդիայի Սարոյանը եւ դատարանից խնդրել է հայցվորին, այսինքն Արման Սարոյանին, վերականգնել Մասաչոտնի թեմի առաջնորդի պաշտոնում։ Այս անհամապատասխանությունը նույնպես խոսում է աշխարհիկ եւ եկեղեցական ներքին կյանքի առանձնահատկությունների մասին։ Աշխարհիկ հարաբերություններում Արման Սարոյանն իր անունով կարող է քաղաքացիական իրավունքներ ստանձնել, սակայն ներեկեղեցական աշխարհում նա Արման Սարոյանը չէ։ Նա հրաժարվել է իր այդ անունից եւ գործում է որպես Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյան։ Չի կարող պետությունը իր գործադիր եւ դատական իշխանության միջոցով միջամտել եկեղեցու ներքին գործերին։ Դա արգելված է սահմանադրությամբ եւ օրենքներով։ Արմավիրի մարզի առաջին ատյանի դատավոր ԲԴԽ անդամ Էդգար Հովհաննիսյանը հայցը վարույթ ընդունելու իր այդ բացահայտ ապօրին եւ կողմնակալ կեցվածքով լուրջ վնաս է հասցնում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Պատկերացրեք, օրինակ, եթե եկեղեցին կարգալույծ անի մի քահանայի, որը դավանաբանական լուրջ խախտում է թույլ տվել։ Ու այս քահանան որոշի դիմել դատարան եւ այս գործն էլ որոշի քննել Էդգար Հովհաննիսյանը կամ մի աթեիստ որևէ դատավոր։ Ի՞նչ է լինելու հետևանքը։ Արդյոք դատավորը կարող է որոշել, որ քահանան ճիշտ է։ Եւ այդ որոշումով արդյոք մի ամբողջ եկեղեցու, որը ունի բազմադարյա դավանաբանական կեցվածք, սխալ չի հանելու այս դատարանը։ Դատավոր Էդգար Հովհաննիսյանը ոչ միայն չպետք է հայցը վարույթ ընդուներ, այլ նաև չպետք է հայցի ապահովման միջոց կիրառել։ Հայցվոր Արման Սարոյանը խնդրել է հայցի ապահովման միջոց կիրառել, քանի որ հոգեկան տառապանք է ապրում։ Այո, դուք ճիշտ լսեցիք։ Մեջբերում եմ միջնորդությունից Արման Սարոյանի խոսքերը։ Այս պարագայում իրավիճակն առանձնահատուկ է, քանի որ հոգեկան տառապանքի առաջացման անխուսափելիությունն անմիջականորեն եւ ուղղակիորեն կապված է հայոց եկեղեցու դավանանքի եւ վարդապետության սկզբունքների հետ, որոնք, ինչպես արդեն իսկ նշվեց, ենթադրում է հոգեւոր ծառայության անընդհատությունը եւ ժամանակով չսահմանափակված լինելը։ Եւ դատավոր Էդգար Հովհաննիսյանը, ով նաեւ քննում է մյուս դատավորների կարգապահական գործերը, այստեղ էլ չի տեսել, որ վեճը առնչվում է ներեկեղեցական աշխարհին։ Եւ մի բան էլ գտել է, որ այդ հոգեկան տառապանքը կասեցնելու համար պետք է հայցի ապահովման միջոց կիրառի։ Եւ ինչ միջոց է խնդրել հայցվորը, եւ ինչ է բավարարել դատավորը այս հոգեկան տառապանքը վերացնելու համար։ Ի թիվս այլոց հնարավորություն ստանալ կառավարել Մասաչոտնի թեմի ֆինանսական միջոցները։ Ահա եւ հոգեկան տառապանքի վերացման դեղատոմսերից մեկը։ Ոչ Արման Սարոյանը եւ ոչ էլ դատավոր Էդգար Հովհաննիսյանը հաշվի չեն առել, որ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությունն ուժի մեջ է, այն վերացված չէ, եւ Գևորգ եպիսկոպոս Սարոյանը, առավել եւս Արման Սարոյանը, Մասաչոտնի թեմի առաջնորդ չէ։ Հետեւաբար եւ դատավորը եւ հայցվորը չեն կարող հաղթահարել կաթողիկոսի տնօրինությունը։ Դատարանը չի վերականգնել Արման Սարոյանին Մասաչոտնի թեմի առաջնորդի պաշտոնում, ինչպես ողջ մամուլով հայտարարեցին այս ապատեղեկատվությունը։ Դատարանը պարտավորեցրել է ապահովել, որ Արման Սարոյանը պաշտոնավարի այդ պաշտոնում։ Դա չի կարող ապահովել առանց կաթողիկոսի տնօրինությունը վերացնելու։ Այն տնօրինությունը, որը վեճի առարկա է եւ որի վերաբերյալ դատարանը վճիռ չի կայացրել։ Եւ բնական է, մեր կարծիքով չի էլ կարող կայացնել։ Ուսումնասիրել են վերջին շրջանի 50 քաղաքացիական գործ, որոնք գտնվում են դատավոր Էդգար Հովհաննիսյանի վարույթում։ Դրանցից ոչ մեկով դատավորը մեկ օրում հայցադիմումը վարույթ չի ընդունել։ Մեկնաբանություններում կտեղադրեմ այդ 50 գործերի համարները, կարող եք ստուգել Datalex համակարգով։ Դատավոր Էդգար Հովհաննիսյանը մի պարադոքսալ մոտեցում էլ է ցուցաբերել։ Արման Սարոյանի հայցադիմումը աշխատանքային վեճին չի առնչվում։ Նույնիսկ այդպիսի ակնարկ չկա եւ հայցվորը աշխատանքային օրենսգրքից որևէ դրույթ չի վկայակոչել, այն պարզ պատճառով, որ իրոք աշխատանքային վեճ չկա։ Դատավոր Էդգար Հովհաննիսյանը հայցադիմը վարույթ է ընդունել ընդհանուր կարգով, քանի որ աշխատանքային վեճի դեպքում հայցը վարույթ է ընդունվում հատուկ հայցային վարույթի կանոններով։ Իսկ այստեղ որոշակի առանձնահատկություններ են գործում։ Չնայած սրան, Մայր Աթոռից դատավորը պահանջել է պատասխան եւ փաստաթղթեր ներկայացնել աշխատանքային վեճի համար նախատեսված հատուկ վարույթի կանոններով։ Այստեղ ժամկետներն ավելի կրճատ են եւ հստակ որոշակի պարտականություն կա պատասխանողի համար։ Այստեղ դատավորը փորձել է հայցվորից ավելի հայցվոր գտնվել եւ առավելագույնս պաշտպանել հայցվորի շահերը։ Էդգար Հովհաննիսյանը մոռանում է, որ պատասխան է տալու օրենքի եւ Աստծո առաջ։ Մնացածը դատարանում։ Դատական նիստը նշանակված է 2026 թվականի փետրվարի 6-ին ժամը 11-ին Էջմիածին քաղաքի Գրիգոր Լուսավորիչ 15 հասցեին։ Սա էլ է հետաքրքիր, Գրիգոր Լուսավորչի անունը կրող փողոցում տեղակայված դատարանում որոշվելու է ինչպես վնասել Լուսավորչի միջոցով պետության կողմից ճանաչված Սուրբ Եկեղեցուն։ Լավ մնացեք։